meant by it is Jagdishvara in that Mazera. Yes, that is correct. Mina in the search. I saw Vera in the Gadrezek. When I'm told on my tampo in che? Vera. When that is asked, I saw Vera in Mazera Gadrezek. Mina, no, Gadrez. Mish, no, it's heavy. Ninche, Jagadakragan, I'm guess what a bear chip? Yep. Sapsapi pamabakit. Yes, and it's fun. Ճակատագրական այն կեսորից հետո, որվա երկրորդիցի, երբ չգիտե ինչ պատահեց, ճակատագրական մի բան պատահեց, տեսնենք ինչ պատահեց. Այդ օրը մեր մայրիկս դարբեր ձևով արտասանեց իր խնդրանքը. Այսօր վերային դարգարժե գտրել գլա, այսինք արժի, որ այսօր վերային մազերներ կտրեք, կլինի. Մինա, որ այդ պահում հաջախորդի մազերը չորցնելով հարթավ էր, լսեց թե եվ, բայց սխալ լսեց, ըսկսինք, ըսար, ինձ ինայելով, հասկանալի է սկանը։ Ինչ է կարտում, ինչ է հա։ Երբ մազերը։ Ինչ հար է։ Մազերը այս է։ Մազերը չէ, ասում եմ դպի, ինչ եք կարծում, ինչ եղա, ու սա մազերը կարծ կտրեց, ուզեց է կարծ կտրեց, որ ուզեց բոլորը մազեր են թափված, չէ՞, ներքև մազեր են թափված, ես ունեմ նկարը։ Դա մի քանի մազ է։ Բա լավ, լավ, լավ։